Սիրելի վանաձորցիներ, չորս գործարարներ չմերժելով խնդրանքս, ձեռք են բերել և համայնքին նվիրաբերել մայթերի ձնամաքրման սարքեր։ Վաղը երեկոյան սպասվում են առատ տեղումներ, իսկ մենք ակտիվորեն նախապատրաստվում ենք։ Քանի որ համայնքում երկար ժամանակ տեղի չեն ունենում ավագանու նիստեր, համայնքային բյուջեի միջոցներով չենք կարողանում ձեռք բերել համապատասխան սարքավորումներ և ստիպված ենք քաղաքացիների համար մաքուր մայթեր և փողոցներ ապահովել խնդրանքների և վարձակալական պայմանագրերի միջոցով։ Այդուհանդերձ, ևս մեկ անգամ շնորհակալ եմ բոլոր գործարարներին, որոնք իրենց անձնական միջոցներով համայնքին նվիրաբերեցին այս անհրաժեշտ սարքավորումները։ Սրանք տաքացնում է։ Ռուժկեքը տաքացնում է։ Այսինքն նորմալ, շատ լավ աշխատում է, նաև օգտագործողին, ով որ բանի Շիրակի մարզում օգտագործել են, այս երկրորդ տարին է, շատ-շատ գոհ են։ Գրել էլ ղրկեմ, պլյուս երկու հատ JCB եմ ասել, երկու հատ JCB եմ ասել, որ քունից բացի պատմող գա։ Ցավը տամ։ Շատ Ցավը տամ։ Է, բանը գցել։